Լույսը բարի է սիրելիներս, թանկագիներս, լավոր եմ մաղթում ձեզ, սա այն օրն է, որ Տերն է ստեղծել, Տերը տվել է մեզ ապրելու հնարավորություն, հավատք է տվել գործելու, այնպես որ օգտագործենք մեր հնարավորությունները, Տերը օրհնի ձեզ, լավոր։ Ես ուզում եմ կարդալ Եբրայեցի 11-րդ գլուխ 3-րդ խոսքը, այստեղ ասում է, հավատքով ենք իմանում, որ աշխարհներն Աստծո խոսքով հաստատվեցան, որ չերևածողներից այս տեսնողները եղած են։ Շատ զորավոր տեղ է այստեղ։ Սիրելիս, մենք ոնց կարող ենք իմանալ, այս ամեն բաները եղան, այնինչ որ տեսնում են մեր աչքերը։ Սա միայն հավատքով մենք պետք է ընդունենք, որ Աստված իր խոսքով, այսինքն ծննդոցում գրված է, սկզբումն Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, ոնց նա անտեսանելի, Աստված հռչակեց եւ խոսքով, հավատքը խոսքից է գալիս եւ Աստված այնքան զորություն ունի, որ իր խոսքը մարմին դարձրեց։ Այսինքն հավատքի բանաձևը սա է, սահմանումը, անտեսանելին տեսնելն է։ Աստված ինձ եւ քո մեջ էլ դրել է սիրնես այսպիսի հավատք, որ ես եւ դու ունենք ստեղծագործող հավատք, ստեղծագործող մտածելակերպ։ Տեսնում եք ինչքան բան է ստեղծել մարդը։ Այս ամենը դա Աստծո պարգևն է տրված մարդուն։ Մեքենաներ, բաներ, սրանք բոլորը հավատքի արդյունք են։ Մենք ոչ միայն հավատում ենք Աստծուն, իհարկե դա ամենակարևոր բանն է, բայց նաև հավատքով անտեսանելի տեսնել բաներ ենք ստեղծագործում եւ լինում են։ Այնպես որ հոգևոր, ֆիզիկական, առանց հավատքի մենք չենք կարողանալ, ամեն բանի մեջ հավատ պետք է լինի, հավատքը պետք է խառնված լինի, շատ կարևոր գործն է, եւ ինչքան շատ բաներ անենք, այնքան շատ հավատ, մեր հավատքը պիտի աճի եւ մեծանա։ Եթե Թոմաս Էդիսոնը հավատ չունենար, նա չէր կարող լույսը ստեղծել, ֆիզիկական լույսը ստեղծել։ Ես խոսել եմ այս տեղի մասին Վիկտոր Համբարձումյանի հետ, շատերը ճանաչում եք, նա հիմա արդեն երկնքում է, իմ խոսելուց հետո մի շաբաթ հետո նա գնաց այս երկրից, որ հավատքով ենք իմանում, որ Աստծո խոսքով է ստեղծված այս ամեն ինչը, երկիրը, աստղերը, երկինքը, եւ նա բացատրում էր գիտության կողմանը, ասում էր, որ իհարկե մենք քննում ենք այս տիեզերքը եւ տեսնում ենք մի ուժ, մի զորություն, մի կյանք կա, որը ստեղծել է այս ամենը, որի անունը դրել ենք Աստված, եւ նա էր հավատում Աստծուն, Աստծո գոյությանը։ Տերը օրհնի ձեզ, բոլորս պիտի հավատանք, որ այս ամեն բաները եղել են Աստծո խոսքով, ոչ թե աթեիստների նման ինչ որ բանից եւ այլն եւ այլն, սիրելիներս, հավատանք, որ Աստված է ստեղծել երկինքն ու երկիրը, մենք նրա ձեռագործն ենք, ինչպես խոսքն է ասում, մեզ էլ նա հավատքով ստեղծել։ Տերը օրհնի բոլորիս, ամեն։